Κίνορερου, κάθε χώστρο παρεγαμίνο πες καθνίκο βες, ούγε γουζέζεις αις κυσέρ. Κίνορερου τσάιμα χελτσίς κατεβί, μόρασιο βίδε βο καρτανά ιμ μέτσις. Αχ, μάιρες Ιβάνς, μάιρες Νιχάρ, λεκβάτσκι. Պատմություն մը գշրջի ականջիս մոտը անորոշ աղող շեշտերով։ Մայրիկիս ծայն է, որ մի գիշեցին է այնքան անուշ օրեք մը տաղծոտ։ Ոխ, հին պարի երկ, սուրպ առասպեն, ուրկի եկար այս կիշեր մորոշը գիտին էդ, որքան դամրեցան աստվածին, մորսած են իր տեմքը դմույն։ Երանիով մայր, տեր բստիկ, տեր ամեղ դանեին հոգիս հովերում հետ ու մեղրամոմի մյուսկերով բատեիր թատերս մարիք։ Հիմա մեղրամոմի տևերը խեղտեն զիս ամենոր, հոգիս կպրվի մութ խորշերու խոնավ լորձունատ կետիններու վրա կատախին իրավոր սողոնի մպես։ Երանի ով մայր, տեր բստիկ, տեր անմեղ, ծորին ոգիները հովերուն էդ վասնեին իմ հոգիս, ուգու արձուկներուտ տակ դարեին զիս։ Հիմ արձուկները մեղկե պյուրեղ կլլալ սուր, ու այդերս խոցոտ են։ Հիմ համբույրները հրաշեք երկատներով պես թեմ կսկմժկեն ու սիրդս տես ավերակ, ոմայր, համբույրի տակ, արձուկի տակ, թեր բզդիկ, թեր անմեղ պիտի ուզեի նչել